այն երեխաները, որոնց նկատմամբ ծնողները խիստ են եղել, խստապահանջ են եղել, խիստ ոչ թե բարի առումով, այսինքն խիստ եւ սրտացավ, այլ անտարբերության առումով։ Պահանջել են, բայց շատ սեր եւ ուշադրություն չեն ցուցաբերել։ Այդ երեխաները զարմանալիորեն շատ կապված են ունենում ծնողների հետ։ Իրենց ամբողջ կյանքում իրենք անընդհատ ցանկանում են ծնողներին լավ բան, ձգտում են ծնողներին օգնել, աջակցել, երբեք չեն հեռանում նրանցից։ Եվ մեզ թվում է, որ դա լավ է։ Դրան հակառակ ծնողները, որոնք նվիրվում են իրենց երեխաներին, ամեն բան անում են երեխաների համար, հոգում են նրանց մասին, շատ հաճախ մեծացնում են երեխաներ, որոնք կարծես թե սեփական ծնողների նկատմամբ անտարբեր են։ Ավելի քիչ են նրանցով զբաղվում, ավելի քիչ են ուշադրություն դարձնում նրանց։ Այդպիսի խոսակցություններ կան մարդկանց մեջ։ Դա բնավ միշտ այդպես չէ, ինչ որ ես ասում եմ, դա ընդհանուր օրինաչափություն չէ, բայց մենք մեր կյանքում շատ հաճախ գտնում ենք նման օրինակներ։ Եվ դրանք շատ բացատրելի են։ Եվ եթե երկրորդ օրինակը շատ հաճախ պայմանավորված է ուղղակի երեխաների, հետո հասուն արդեն մարդկանց բնավորությամբ, ապա առաջին օրինակը բավականին օրինաչափություն է։ Եվ օրինաչափություն է այն առումով, որ այդ երեխաները միշտ կարիք ունեն վերգտնել ծնողական սերը։ Անգամ որ նրանք մեծանում են, նրանք փնտրում են այդ սերը։